Չկասկացեք, որ այդ Չկասկացեք, որ առաջարկը կքննարկվի եւ եթե հնարավոր լինի կտանք լուծումներ։ Ուրիշ Ձեր հանձնաժողովի անկողնակալությունը ինչպես կասկածիք այդ դրել Դավիթ Օնոյանը։ Այդ արդեն կարող եմ չհամաձայնվել Տոնոյանի հետ, եթե ինքը ցանկանում է գա հանձնաժողով, այստեղ կողմնակալության խնդիրը չի։ Կողմնակալության խնդիրը կլուծվի, երբ որ մասնակիցները կհնչեցնեն հարցեր, եթե անհրաժեշտ է, այդ հարցերը հասանելի կլինի բոլորին։ Ասում են շատ հանգամանքներին ինքը ծանոթ չէ նոյեմբերի 20-ից հետո։ Ինքը պաշտպանության նախարար է եղել եւ շատ հանգամանքների հետ կապված մենք հարցեր ունենք հնչեցնելու։ Այնպես որ իր ծանոթ լինել չլինելը կապ չունի դե աշխատանքներին մեջ։ Ինքինչի պետքա ծանոթ լինի։ Այ մենք իր կատարած պաշտոնական ընթացքում շատ հարցերի պատասխաններ պետքա նաեւ ստանանք իրենից։ Եվ վերջին հաշվի ովքեր եկել են, նրանք եկել են հարցերին պատասխանելու, չեն եկել մեզ հարցեր տալու։ Լիակատար բլոկադայի մեջ այդ առումով ինչ են անում այդ իշխանությունները։ Եվ Լաչինի միջանցքում նոր անցակետեր իշխանին դրել։ Նոր անցակետ։ Մեր ազգաբնակության անվտանգային խնդիրները ժամանակի ընթացքում լուծվեցին եւ ունեցան 94 թվականի հրադադարը։ Պարոն Խաչատրյան, Անեկտոնյանի հետ կապված, դուք վրացիք կքննարկենք, այսինքն դուք կքննարկեք այդ բաց քննարկումը քրեակատարողական հիմնարկից դուրս, թե պատրաստեք դուք այցելել Դավիթ Օնոյանին։ Ջան, ես նախորդ անգամ ձեր հետ ճեպազրույցի ընթացքում ասացի, որ մեր հանձնաժողովի անդամ Վիլեն Գաբրիելյանը երկու անգամ այցելել է պարոն Տոնոյանին, նաև հաշվի առնելով պարոն Տոնոյանի եւ Վիլեն Գաբրիելյանի ընկերական եւ բարեկամական կապերը, եւ մենք քննարկման փուլ անցնում ենք, եւ նաեւ գուցե այդ փուլի արդյունքում ա, որ պարոն Տոնոյանը արձագանքել է եւ պայմաններ է առաջարկել, այդ պայմանների մասին մենք անպայման զրույց կունենանք։ Ես իմ խնդիրը առաջարկելն է եւ նայել օրենսդրությունը թույլ տալիս է նման ձևաչափով աշխատանքը կազմակերպել, թե ոչ։ Բայց նման առաջարկ։ Ինչ ես ոնց չտապում, մի հատ ինձ բացատրի։ Ընդ որում ցախ թևի տակ։ Պարոն Քոչյան, քանի որ Նիկոլ Փաշինյանն էլ էր խոսում բաց հարցակնության, այսինքն բաց այդ նիստի բաց հասկացման մասին։ Այո, մենք խոսել ենք բաց նիստ ունենալու հնարավորության մասին, բայց փակ մասերը անպայման կլինեն, բացն ու փակը հանձնաժողովը կքննարկի հնարավորությունների սահմաններում, դա իրականություն դարձնելը, եւ պարոն Փաշինյանը մեկ այլ բան էլ արձանագրեց, առաջարկեց, որպեսզի մեր ընդդիմության ներկայացուցիչները իրենց քաղաքական որոշումը վերանայեն և մասնակցեն, որովհետև լինելու են նաև ցանկալի հարցադրումների պատասխաններ, որոնք մինչև այս ոչնչացվել են, ոչ էլ ստացվել են պատասխաններ։ 94 թվականի դուք 94 թվականի հետ իրավիճակը Արցախի Հանրապետությունում համեմատեցիք ադրբեջանական անցակետին անդրադառնալով, այն ժամանակ բուն պատերազմական գործողություններ, հիմա էլ մենք բուն պատերազմական գործողության մեջ ենք մտնում։ Ոչ։ Մենք առայժմ փորձում ենք եղած հնարավորություններ էֆեկտիվ կառավարենք։ Երբ որ կլինի պատերազմ, պատերազմ ունի իր օրենքները։ Հիմա մենք պետքա չխոսենք պատերազմի մասին։ Մենք պետքա խոսենք այս հնարավորությունները օգտագործելով խուսափել պատերազմից։ Հերթով ուրեմն այդ պայմաններում էլ պետքա կարողանանք եւ ապրել եւ մտածել ազատագրվելու մասին։ Պարոն Քոչյան, 4 գյուղը վերջնական հարց։ Քոչյան, մի րոպե հարց եմ տալիս։ Դուք կարող եք իրար մեջ պայմանավորվել, մի րոպե։ Մի կարող եք իրար մեջ պայմանավորվել, չխանգարեք իրար։ Պարոն Քոչյան, 5-րդ ալիքը ենք օգտարեք։ Պարոն Քոչյան, լավ։ Սա մեր աշխատանքն է, պարոն Քոչյան։ Ահա մի թիրախ։ Ուրեմն այսպես ես կանգնեմ։ Մի թիրախ։ Այդպես հաստատվի։ Ձեզներին պարոն Քոչյան, եւ Ձեմկովում լրագրող բան օպերատորները խնդիր չունեն։ Ասեք։ Իմ հարցը գուցե ձեր տրամադրությունը գցի, բայց ձեր իշխանության օրոք։ Ձեր որևէ հարց իմ տրամադրությունը երբեք չի գցի։ Հետ մեր ունեցած վերջին։ Ինչ, մի հատ նորից կրկնեք։ Նորից կրկնեք։ Այս իշխանության օրոք, ԿՊ-ի օրոք։ Մեր իշխանության օրոք, շեշտադրումը ճիշտ է։ Այս իշխանությունը ինչքան իմն է, այնքան էլ ձերն է։ Եվ հա, եւ ժողովը։ Դուք ճանապարհից տեղ եք։ Փակվեց այդ ճանապարհը։ Բայց դուք տեղ եք, այդ ճանապարհը ոնց էր օգտագործում։ Այնքան խոսեցիք, որ պետքա փակվեր։ Այդ ճանապարհը օգտագործում էր այնուամենայնիվ, չէ՞, չգիտեիք։ Գիտեք, չէ՞։
միշտ հարց եք տալի, ոնց գնացին հասան Արցախ, ճանապարհները փակա։ Հանգիստ եղեք, բոլոր փակ ճանապարհները մի օր բացվում են, և բաց ճանապարհները, երբ որ չկա հասկացվածություն, մի օր էլ փակվում են։ Մենք պետք է ապրենք, մեր ու ձեր իշխանություն չկա, կամ մեր իշխանություն։ 120,000 արցախցիներին այդպես կասում։ 120,000 արցախցիների տեղ ինձ մի ցույց տվեք։ Ես գիտեի այն ժամանակ էլ եւ գիտեմ հիմա էլ։ Եվ այնտեղ էլ ունեմ ընկերներ, որոնց հետ շատ հարցեր քննարկում եմ, որը հրապարակման ենթակա չէ։ Ուրիշ։ Ինչպես է լուծվելու այս խնդիրը, պարոն Քոչարյան։ Համբերատար, միասին։ Արդեն բոլորս միասին։ 130 Այո, 4 ամիս բլոկադաները նաև երկարել են տևում։ Պետք երբ որ դիմանում ես, դու հաղթում ես։ Բայց 4 ժամը արժեք շրջափակման մեջ է արդեն, պարոն Քոչարյան։ Անցեք այդ տեղադրելը եւ դա գտնվում է կոնկրետ մեր ռազմավարական գործընկերոջ պատասխանատվության գոտում։ Հիմա տեսնենք անելիքներ կան, այդտեղ թե չկան։ Իսկ թե անելիքների հետագա ընթացքը ինչպիսին կլինի, կարծում եմ, որ մենք ունենանք մեր եթեներով չենք խոսում, եթե չլինի, դուք մի կաթիլ մեղրը չեք բերեք։ Հիմա ակնհայտ իր պատասխանությունը որ ստանձնելը նոյեմբերին ինքը պետք է իրականություն դարձնի։ Հայաստանը չի անում։ Հայաստանն էլ իր մասով պետք է անի։ Ուրիշ այդ խնդրում եմ ասել, Հայաստանի գործողություններն այս պարագայում որն է, որովհետև ակնհայտ է, որ Ռուսաստանից հույս չկա այս վերջին 4 ամիս։ Դուք Հայաստանի գործողությունների ամբողջ ցավալը չեք կարող չեպազրույցի ընթացքում ստանալ։ Մի քանի մաս, պարոն Քոչարյան։ Որ մասը։ Այն մասը, որը որ դուք հիմա իրար խանգարում եք, կամ Կիրակոսյանին հերացրեք Զախթևի տակից։ Աչնել չեմ ուզում, որովհետև այնտեղ պարշի, այ օրինակ աչը 5, 5 թիվը շատ աշահարկվում, 5-րդ շարասյուն, 5-րդ ալիք։ Կատակ չեմ անում, ինձ մի, Անի, դու ինձ մի սովորեցրու կատակը որտեղ է և բաները որտեղ են, դու իմ կենսագրությանը ծանոթ ես։ Ես կարծում եմ, որ օրացական վիճակում մենք կլինենք բոլորս, եթե դասեր չքաղենք, ոնց պետք է շարժվենք։ Պարոն Քոչարյան, ալի չի ընդունել Նիկոլ Փաշինյանի խաղաղության պայմանագրի հետ հետերը, հետ են ուղարկել, տենց հրապարակումներ։ Որիորդ անգամա հետ ուղարկել։ Կարո՞ղ եք նշել։ Ես կարծում եմ, որ այդ նամակագրությունը դեռ ընթացքի մեջ է, շարժվում է, աչ ցախ ճոճանակի պես։ Հիմա պետք է գա ինչ-որ մի կետի, որտեղ այդ կետը պայմանավորված է նաև մենք մեր երկրի ներսում, ինչքան ամուր եւ կայուն են կանգնած։ Մեր անվտանգային համակարգը միայն Հայաստանը չի, նաև Արցախն է։ Պարոն Քոչարյան, արդյոք ԿՊ-ն իշխանության գալով քաղաքացիական պայմանագիրը նկատում եք։ Հա, չձախողեց։ Դուք ոնց որ հիվանդ եք։ Չէ։ Ուզում եմ ասեմ, ինձ չվարակեք, չէ՞։ Չձախողե, արդյոք ԿՊ-ն իշխանության գալով չձախողեց Արցախի քաղաքավիճակի հարցի լուծումը։ Քաղաքավիճակի հարցի լուծման պատասխանները այնքան շատ են հնչեվերջերս, բոլորի գլուխը պտտվում է, բայց իրականությունը մեկն է, այդ կարգավորումները կարգավորման խնդիր չլուծեցին։ Դա պետք է արժանագրենք։ Այդ կարգավորումները բազմիցս փոխվեցին, ինչպես ճոճանակն է շարժվում, եւ այսօր մենք ունեցանք նաեւ պատերազմի արդյունք, որը ի նպաստ մեզ չի եղել։ Այն ինչ որ եղավ 90-ականներին ի նպաստ մեզ։ Երևանը հանձնելուց հետո ներողություն, Բերձորը հանձնելուց հետո պարզվեց, ես մի քիչ հեռու տարի։ Հա, ձեր համար եմ բերում։ Բավականին անվնաս։ Մի րոպե, Բերձորը, ես գիտեմ, որն ավնասակար, որը անվնաս։ Բավական կարելի է հստալ դսկան։ Դուք էլ գիտեք։ Բերձորը հանձնելուց հետո պարզվեց, որ այնպեսի վիճակ պետք է լինի, կանխատեսելի է այս վիճակը։ Ինչ չի արել Հայաստանը եւ Ֆրանկային ճանապարհի հետ կապած եւ առհասարակ ինչ քայլեր պիտի հիմա անի։ Կողքից նայուրի դիտորդի կարգավիճակում ենք այդ։ Կողքից պետք է չնայեք։ Ուրիշ։ Շնորհակալություն։ Անցագիտ ապամոնտաժելու կարողություն ազատություն ռադիոկայանի։ Դրա մասին չեք խոսել։ Անցագիտ ապամոնտաժելու ռեսուրսի Հայաստանի։ Պարոն Քոչարյան, Թշնամին նաև Գեղարքունիքի ուղղությամբ էր կրակել, զոհ ենք ունեցել երկու օր առաջ։ Մենք էլ ենք կրակում։ Մենք ով մեզ կրակում։ Մենք երբ ենք ամենակարևոր բանը եկեք արձանագրենք։ Այն ինչ որ մերն է, մերն է։ Եթե կրակեն, մենք կրակելու ենք։ Առաջ իրենք կրակում էին, մենք չենք կրակում պատերազմից հետո։ Իրենք գալիս էին, մենք լքում էինք տեղերը։ Այսօր, եթե իրենք կրակում են, տեսնում եք կրակում են։ Եթե մենք առաջ ավելի շատ զոհ ենք տալի, հիմա այդպես չի։ Եկեք լինենք կառուցողական մեր բանակի շուրջ, եւ եթե անում ենք ռեֆորմներ, դա դառնա իրականություն օր առաջ։ Դա նշանակում է կրթություն, սպառազինություն, կառավարում եւ
համբերատարություն, շնորհակալություն։ Դեռ չեն եկել եւ հաստատում են, դեռում իրենք շարունակում են դիրքերս բաղացնել, պարոն Քոչարյան։ Բաղացում են դիրքերը։